Ընդդիմադիր դաշտի ուժային կենտրոն համարվող Ուժեղ Հայաստան կուսակցության ղեկավար Սամվել Կարապետյանի գործով առաջին դրմբաց դատական նիստներ ընթանում այսօր հակակոռուպցիոն դատարանում։ Դատարանի բակում Կարապետյանի հազարավոր աջակիցներն էին, հստակ պահանջով։ Կարապետյան Սամվելը մեր լիդերն է, մեր այո, ինքն է կառավարելու, ուրիշ ոչ մեկը։ Սամվել Կարապետյանը ի տարբերություն մնացած տեխնացուների ստամոքսով կուշտ է, գաղափարապես զարգացած եւ ամենակարևորը պիտակ չունի, որից մեկը Սամվել Կարապետյանին պիտակ չի կարա կպցնի։ Հավաքվածների համոզմամբ Հայաստանում իրավիճակն օրհասական է։ Երկիրը ծնկի եկած վիճակից հանելու համար անհրաժեշտ են արմատական փոփոխություններ։ 1000 տարին մեծ մեր ազգի մեջ նման մարդ չի ծնվի։ Եզիստ մինի այդ մարդը կլի, որ կարողանա այս Հայաստանը ոտի կայնացնի։ Ես տեսնում եմ իր մեջ այն պոտենցիալը, որը որ այսօր չկա ոչ մեկի մոտ։ Ինքը իր անցած կյանքով ցույց է տվել, որ ինքը իր ժողովրդի համար է անում, ինչ անում է իր ժողովրդի համար է անում։ Հայաստանի փրկության բանաձևը հավաքվածներն ուժեղ եւ ազգային առաջնորդի մեջ են տեսնում եւ պնդում։ Կարապետյանը կանգնած է հայ առաքելական եկեղեցու եւ սեփական ժողովրդի կողքին։ Մարդ, որը որ իր ամբողջ էությամբ նվիրված է իր ազգին, իր հայրենիքին, իր արած բոլոր բարեգործությունները ոչինչ չի ուզում նշվի, ոչ մի բարեգործ բան չի ուզում, ես ինչ արել եմ, չեմ արել հայտարարելու համար, արել եմ իմ ազգի համար, արել եմ իմ յուրաքանչյուր հայի համար։ Դատարանի բակում քաղաքացիները մեկը մյուսի հետևից հիշեցին նաև Սամվել Կարապետյանի կատարած լայնածավալ բարեգործական աշխատանքները։ Ինքը եկեղեցականներին պաշտել է, սիրել է, բացի դրանից էլ Արցախում ինքը հիվանդանոց է կերտել, աշխատել ենք այդ հիվանդանոցում։ Ի հեճուկս մնացած ԿՊ-ականների Սամվել Կարապետյանը միշտ եղել է հայ ազգի կողքին, Սամվել Կարապետյանը միշտ ունի հայ կողքին կանգնելու ուժ։ Չնայած հանրային մեծ հնչեղությանը, այսօրվա դատական նիստը հանգուցալուծում չստացավ։ Դատական նիստը հետաձգվեց դատավորի ծանրաբեռնվածության պատճառով։ Բաժանորդագրվեք Արմադ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։